Եկել ենք որ պայքարենք, մասնակցենք երթի պայքարենք։ Երթի համար եք եկել, թե որ հենց կոմունիստների միտինգն է։ Կոմունիստների։ Տանը կոմունիստ կա։ Չէ, հախոս չկա։ Դա մեր տունը չի, դա ապուս տունն է, էլի։ Տատիկիդ համար էս եք եթե հավատում։ Պապիկիս։ Պապիս կոլխոզի նախագահ է եղել։ Երևանից ես։ Չէ, Վենոնա։ Քաղաք Վեդից։ Վեդից եկել եք որ մասնակցել։ Այո։ Հիմա ինչ կուզես Հայաստանի համար որ լինի, կոմունիստները ինչ լինի։ Ուզեմ հետ գա ամեն ինչ նույնն լինի։ Իմ պապին կոմունիստ է։ Պապիս է մերը։ Պապիս է մեզ բերես։ Պապիս։ Կորնիկայո։ Բնականաբար կոմունիստ է։ Աճում է ապագա կոմունիստ է, որտեվ նման դաստիարակություն է ստանում, ընդանական դաստիարակությունը շրջապատ այդպիսին է։ Այ հավատում եք, որ կոմունիստական հասարակական հետ կվերադառնա։ Ոչ թե հավատում եմ ապագան կոմունիստական հասարակական։ Քիլ եք կոմունիստ։ Ես արդար շատ շփումի առաջին քարտուղարն եմ։ Հավատում եք, որ կոմունիստները նորից իշխան։ Անպայման, անպայման։ Ուրիշ այլ անդրանք չկա, կոմունիստական հասարակական կվերադառնա, ժողովրդի ունեցվածքը հետ վերադառնա, ամեն ինչը չի լինի հիմիկվան նման։ Շատ հարուստներ եւ գեր աղքատներ։ Դուք որտեղից եք եկել։ Ապարանից։ Մենք տեսել ենք մեր ապրած ներկայիս պայմանները եւ համեմատում ենք անցյալի հետ։ Ներկայիս պայմանները բան նման չի։ Մենք գողում ենք, որ մեր անցյալը նորից վերականգնվի։ Որտեղից եք եկել։ Մաշտոցից։ Հին կոմունիստ եք։ Այո։ Քանի տարեկան է։ 86։ Կոմունիստների ժամանակ ո՞նց էիք ապրում։ Փարքաշու։ Ապրիս, մենք ախտեր։ Իսկ հիմա։ Իսկ հիմա արդեն պարզ է, էլի։ Եղած թոշակը տալիս են բժիշկներին։ Թոշակին միայն։ Բայց հավատում եք, որ Հայաստանի ապագան նորից կոմունիստներն են։ Աճ չունենք, աճ։ Ինչի աճ չունենք։ Երիտասարդության։ Ուսակցության շարքերը։ Իսկ ինչի՞ չեն շատ անում ուսակցության շարքերը։ Դե այն ելքի է հարցում։ Հե, ազիզ։ Ծախված է, ծախված։ Դե միջոցները շատ։ Ի վերջո, պիտի սոցիալիզմը հաղթանակի։ Սա ժամանակավոր պարտություն է։ Փոքր տարիքում հասցել ենք տեսնել ինչ է նշանակում ունենալ այն դրական կողմը սոցիալիստական համակարգի սոցիալական ոլորտում եւ մենք այժմ տեսնում ենք ինչքան անհույս վիճակ է անկախ Հայաստանում։ Եվ դա է գլխավոր պատճառը, որ ես դեռ 15 տարի առաջ ընդունվել եմ կոմկուսի շարքերը։ Քանի տարեկան։ 32։ Տանը կոմունիստ կա՞ բաց։ Ոչ մի անգամ չի եղել, պապսը կուակի թողա եղել։ Մենք կոմունիստներից դուժած ընտանիք ենք եղել։ Մենք ուզում ենք, որ գյուղացին զգա իրոք գյուղի սեփականատերը։ Այսօր մտնում ես գյուղեր, քանդած փողոցներ, ջրակալած փողոցներ,
անդալից իրենց նկարներով, բոլորը բոյով մեկ կանգնած, բոլորը ժպտալով, հասարակ մարդում գրկելով, չգիտեմ խոստումներ տալով, ոսկե սարեր խոստանալով, բայց ոչ մեկը չի տոնում պանվորի տոնը, Մայիսի մեկը։